Ողջույն։ Պոդքասթի տաղավար եմ հրավիրել մարդկանց, ովքեր տեխնոհեղափոխություն են արել Արցախում, հնարավորություն ընձեռելով շրջաններում ապրող պատանիներին հիմնովին ուսումնասիրել արդի աշխարհում պահանջարկային ժամանակակից մասնագիտություններ։ Նպատակները շարունակվում են իրագործվել Հայաստանում։ Տաղավարում են Մունք տեխնոդպրոցի հիմնադիր տնորեն Աշոտ Ավանեսյանն ու տեխնոդպրոցի շրջանավարտ Տիգրան Հայրապետյանը։ Ողջույն։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Աշոտ, Մունք տեխնոդպրոցը բավականին հագեցած եւ հետաքրքիր ճանապարհ է անցել այս տարիների ընթացքում։ Սկսենք ակունքներից, ինչպես է ստեղծվել գաղափարը։ Շնորհակալություն հրավերի համար։ Նախ գաղափարի ստեղծման հիմքում մի խումբ մարդիկ են, ավելի կոնկրետ 3 տասնյակից ավել, ովքեր ոգևորվեցին եւ մեր կողքին կանգնեցին եւ որոշեցինք քաղաքից գնալ գյուղ եւ մեր կյանքը ապրել գյուղում ոչ թե քաղաքում, որովհետեւ ուղղակի ավելի սիրեցինք գյուղը։ Եվ այդ ընթացքում մինչև մեր տեղափոխվելը բավականին ծավալուն աշխատանք իրականացվեց, այդ ընթացքում տեսլականը պարզ էր, հեռավոր համայնքներ տանել լավագույն հնարավորությունները, որպեսի երիտասարդները չթողնեն ու չհեռանան, իսկ մեր համար դա շատ կարևոր դեր ուներ, որպեսի հատկապես հեռավոր համայնքները, շրջանների սահմանամերձ համայնքները ոչ միայն մնան, ոչ միայն երիտասարդները չգնան, այլ զարգանան։ Եվ տեխնոլոգիական ոլորտը լավագույն գործիքներից է դա ապահովելու համար։ Ճիշտ է, 2017-18 թվականին, երբ որ ամեն ինչ սկսվում էր, շատերը այդքան էլ արդիական չէին նայում այդ ամենին, նույնիսկ թերահավատորեն կամ մտածում են, որ այդքան ակտուալ խնդիր չենք լուծում, եւ շատ բան փոխվեց 20 թվականից հետո։ Տիգրանը հենց Մունքի շրջանավարտներից է։ Տիգրան, ինչպես ես ներգրավել Մունքի թիմ։ Մունքի թիմ ներգրավեցի լրիվ պատահական։ Ընկերներից մեկը հեռախոսի մեջ ինչ-որտեղ էր գրանցում, միջալոց այդ ժամանակ արդեն սկսել էինք ինքնուրույն ծրագրավորում սովորել և փորձում էինք մեր հետ նաև ավելի ցածր դասարաններից ներգրավել և սովորեցնել։ Հարցրեցի, ինչ ես անում, որ չես սովորում, ասում է, թե բա ինչ-որ ծրագրավորման դասընթացի եմ գրանցվում, ասեցի, ինձ էր գրանցիր։ Այդ պահին չիմացա անգամ, որ գրանցվել եմ։ Մի քիչ հետո, մի քանի օր հետո ինձ զանգեցին, թե բա Մունքի դասերը սկսում են եւ ծանոթացման համար այսինչ ժամին կգաս։ Առաջի օրը դուր եկավ ինձ շատ եւ մտածեցի, որ շարունակեմ Մունքի հետ իմ ճանապարհը։ Տարբեր ուղություններ կան Մունքում, այսինքն ծրագրային ուղություններ կան եւ նաեւ տարբեր փուլերով են անցնում։ Մի փոքր խոսենք, ինչ ուղություններ կան հենց Մունք տեխնոդպրոցում եւ ինչ փուլերով են անցնում ուսանողները։ Նախ մենք տեխնոլոգիական ոլորտը եւ ոլորտի կրթությունը որպես նպատակ չեն դիտարկում, այլ որպես գործիք։ Առհասարակ սոր մասնագիտական կրթությունը կամ մասնագիտական բովանդակությունը ցավոք սրտի համատարած ամբողջ աշխարհում, իհարկե որոշ բացառություններով, դիտարկում է որպես նպատակ, սովորելու նպատակ, ունենալ մասնագիտություն, բայց դա ընդամենը գործիք է, ինչ-որ բան ստեղծելու համար, ինչ-որ բանի ծառայելու համար, եւ կրթությունը ավելի ընդհանուր կրթություն բառը ավելի համապարփակ հասկացողություն է, ոչ թե մասնագիտություն յուրացնել։ Մեր դեպքում տեխնոլոգիական ոլորտը որպես գործիք լավագույնն է մարզերում, շրջաններում հնարավորություն ստեղծելու համար, աշխատանքի, սովորելու, զարգանալու եւ այլն, հետո փողաշխատելու, եւ դրա համար հենց այս ոլորտն է ընտրությունը որպես բովանդակություն։ Բայց մինչև ոլորտի նեղ մասնագիտական կրթությանը հասնելը շատ կարևոր է լրիվ այլ հմտությունների զարգացումը։ Նախ այդ այսպես soft skill-երը, փափուկ հմտությունները շատ կարևոր են, հետո շատ պարզ հարցերի պատասխան վերջիվերջո պետք է երիտասարդները ունենան իրենց ապագա կյանքի հետ կապված,
ինչ են ուզում անեն, ինչի համար, երբ որ շատ պարզ հարցեր ես տալիս, պարզվում է, որ իրենք պատկերացում չունեն, ուղղակի համակարգի մեջ, սենց ինքնահոս առաջ են գնում, և այս ուղղությամբ հսկայական գործ կա անելու։ Առաջին փուլը, որ բացահայտում է կոչվում, հենց այդ փուլի գեր նպատակը բացահայտումն է, տաղանների բացահայտումը, և մինչև չբացահայտես, թե տվյալ մարդը և ինքը իրեն չբացահայտի, թե ինքը ինչի է ընդունակ, ինչ է սիրում իր մոտ, ինչ է ստացվում, մասնագիտական կրթությունից խոսելը սխալ կլինի։ Ցավոք սրտի իրականությունը լրիվ հակառակն է, ընտրում են մասնագիտություն, ինչ-որ մեկի խորհրդով կամ մոտավոր, հետո ունենում են խնդիրներ։ Իսկ լինում են ուսանողներ, որ օրինակ բացահայտումից հետո հրաժարվում են։ Հրաժարվում են ինչ մասնագիտական կրթության գնալ։ Երկրորդ փուլին անցնել։ Իհարկե, և քիչ չեն այդ դեպքերը, որտեղ բավականին երկար է, չէ՞, տևում 2 տարի տևում է, 2 բացահայտում փուլը 1.5 տարի է միջինում, իրականում հրաժարվելը եկեք վանանենք, ավելի կոնկրետ դարձնենք, կան դեպքեր, որ մենք համարում ենք անհաջողություն, կիսատ է թողել ծրագիրը բացահայտում փուլի սկզբից, ցանկացած մեկը, որ հասնում է վերջին բացահայտում փուլի, արդեն հաջողած ենք համարում։ Այո։ Այսինքն մարդ կարող է չընտրել տեխնոլոգիական ոլորտի մասնագիտություն, հատկապես եթե մենք խոսում ենք յուղական համայնքներից։ Կարևորը, թե ինչ ինքը ստացավ և ուր է գնալու այդ հմտություններով։ Սա շատ բնական պրոցես է, և մենք մեր առաջին փուլը ավարտածներին, թե կուզ ամբողջ ծրագրի շրջանավարտ չենք համարում, բայց շարունակվում է իրենց այդ աշխատանքը տարբեր ուղություններով։ Այսինքն, մենք և բնականաբար չպիտի բոլորը գնան տեխնոլոգիա։ Այո, հենց պատանիներ կան կամ երիտասարդներ, ովքեր մտածում են, որ տեխնոլոգիաների ՏՏ ոլորտը շատ պահանջարկային է և կարելի է մեծ գումարներ վաստակել, բայց կան մարդիկ, ովքեր օժտված չեն այդ ոլորտում հաջողելու համար։ Ես այստեղ պետք է մի բան ասեմ, որը կարող է շատերին դուր չգա կամ համաձայն չլինեն, բայց դա իրականությունն է, որը մեր համար փաստ է։ Նախ կա, մենք խոսեցինք բացահայտումից և բացահայտում փուլից, աշխարհում վաղուց տաղանների որս է, այո, բոլորն են փնտրում տաղաններ և փորձում բացահայտել տաղաններ, ուղղակի մեր մոդելը այդ տաղաններ բացահայտելու տրամաբանության հակառակ ծայրահեղությունում է։ Երբ որ ասում ես տաղաններ բացահայտել, բոլորը պատկերացնում են, այսպես վիզուալ օրինակ բերենք, հա, 10 հոգի մի սենյակում են, պետք է 10-ից բացահայտել 2-ին, այս 2-ը տաղանդավոր են, մնացածը չէ։ Մենք ոչ թե X քանակի մարդկանց մեջ տաղանդավորներին ենք բացահայտում, մենք մարդու մեջ տաղաններն ենք բացահայտում, որովհետև դա յուրաքանչյուրի մեջ է, չկա այդ հասկացողություն, այդ եզրույթը մենք չենք օգտագործում և դեմ ենք դրան, որ ինչ-որ մեկը ընդունակ է, ինչ-որ մեկը չէ։ Միայն ուղություններին, եթե նայենք, դիզայն, որ ավելի արվեստի կողմ է, ինժիներիա, որ լրիվ հարթ սարքերի հետ աշխատանք է, ծրագրավորում, որը այլ ոլորտ է, և սրանք ոլորտներ են, ոչ թե մասնագիտություններ։ Ամեն մեկն իր մասնագիտություններն ունի, առնվազն կարող է մարդ ընտրություն կատարել և որևէ մեկում իրեն լավ զգալ, ինչ-որ մեկ միտեղ նա հաստատ կստացվի ինչ-որ բան անել, բայց նույն հաջողությամբ ինքը կարող է օրինակ հասկանա, որ լավ դիզայներ կարող է լինել, բայց վերջում որոշի գնալ սոցիալական ոլորտ համայնքում ինչ-որ ծրագրեր անելու։ Սա առանցքային կետն է ծրագրի, որ մենք ոչ թե տաղաններ ենք գտնում, այլ մենք մարդու մեջ ենք տաղանները գտնում։ Ինչ վերաբերվում է, և շատ կարևոր բան ասեցիք, կարևոր խնդիր մատնանշեցիք իրականում, ասելով, թե ինչի համար են գնում մարդիկ տեխնոլոգիական ոլորտ, այսա նրա մասին է խոսքը, թե ինչ են դիտարկում մասնագիտությունը։ Այո, առաջին խնդիրը ոլորտի մեր նա է, որ մեծամասնությունը ոլորտ գնալու որպես նպատակ սահմանում են շատ փող աշխատելը,
դա նորմալ է մշակույթ ստանալ եւ մարդ պիտի հատկապես մեր ժամանակներում մարդ պետք է լավ աշխատավարձ ունենա, շահույթ ունենա, սա շատ կարեւոր է, բայց ղեր նպատակ դասել դա ոչ թե նպատակներից մեկը եւ ավելի լավ է միջոց, այլ հենց նպատակ, միակ նպատակը, սա կատաստրոֆիկ է։ Այո։ Մեր դեպքում հանուն ինչ-որ բանի ծառայեցնելու համար է և մասնագիտությունը, և գումարը, և շատ կարևոր է, որ սա երիտասարդները հասկանան։ Նույն գումարը իհարկե առաջերդին պետք է ծառայի իր ընտանիքի բարեկեցությանը, բայց ցանկացած այլ նպատակ, կարևոր նպատակ սահմանելով, այդ նպատակի մեջ գումարը դարձյալ իր դերն ունի եւ ինքը պետք է կարողանա աշխատել։ Եվ հենց տեխնոլոգիական ոլորտն է ընտրություն որպես բովանդակություն մեր ծրագրում, որովհետեւ սա այն եզակի ոլորտներից է, որ շատ քիչ ռեսուրսներ դնելով, քիչ կապիտալ ծախս ունենալով, միայն ինտելեկտուալ կապիտալի հաշվին կարելի է աշխատանք ունենալ, արտադրանք ունենալ, արտահանում ապահովել, եւ մենք հենց սա ենք անում։ Մենք ստեղծում ենք, մենք գեներացնում ենք ինտելեկտուալ կապիտալը, մասնագիտական կապիտալը, որը հետո պետք է վերաճի այլ կապիտալի։ Տիգրան, ինչ ես բացահայտել քո մեջ մունք հաճախելով։ Մունքը ինձ ավելի շատ սովորեցրեց սովորել, ճիշտ սովորել եւ ինչի համար սովորել։ Սկզբից ես մտածում եմ, որ ծրագրավորումը իմը չէ, որովհետև ես ավելի ակտիվ մարդ եմ եւ չեմ կարող նստակյաց աշխատանքի դիմել, բայց հետո մուքի թիմի հետ շփվելով եւ հասկանալով, որ ոչ բոլոր ծրագրավորողներն են նստակյաց, իմ մեջ այդպիսի ստերեոտիպ կար, որ ակտիվ մարդը չի կարող ծրագրավորող լինել, հասկացա, որ չէ, կարող եմ փորձել։ Փորձելուց հետո հասկացա, որ լավ է լինե եւ շատ իմ նպատակների համար կարող եմ օգտագործել հենց ծրագրավորումը, այսպես ասած, իմ համար ծրագրավորումը ձերքերս ավելի երկարացրեց, որպեսզի ավելի գլոբալ, ավելի մեծ խնդիրներ կարողանամ լուծել հենց այդ գործինքի միջոցով։ Շատ լավ, իսկ բոլոր փուլերով անցել ես։ Այո, սակայն արդեն երրորդ փուլ պետք է լիներ, որ արդեն ծրագրավորողներին պետք է գործով ապահովել, սակայն Արցախի պատերազմի պատճառով կիսատ մնաց, բայց արդեն երկրորդ փուլում մունքը մեր համար, իմ համար մենթոր է ճարել, որի հետ համագործակցելով հիմա գործընկերներ ենք։ Շատ լավ, իսկ եթե համատականների մեջ ես վերցնում, այ որն էր ամենադժվար փուլը, երևի բացահայտում եմ իմ կարծիքով։ Չգիտեմ, իմ համար այսպես սահուն, կային խոչընդոտներ եւ կային մարդիկ, որոնք օգնեցին այդ խոչընդոտները ավելի սահուն անցնել։ Աշոտ, Արցախում մունքը գործում էր Ստեփանակերտում, Մարտունիում։ Մեր դեպքում մոդելը զարգանում եւ տարածվում է կլաստերային սկզբունքով, կամ ճիշտ կլաստերային մոդելով։ Մունքի կլաստերը համայնքների խումբ է, իրար մոտ տեղակայված, որոնցից յուրաքանչյուրից մինչև կենտրոնական համայնք հեռավորությունը մաքսիմում կես ժամվա ճանապարհ է։ Մենք ունենք փաստացի երկու կլաստերներ՝ Ստեփանակերտի եւ Հաղորդի։ Երկուսն էլ դեռ պետքա մեծանային, ավելի շատ համայնքներ ու շահառուներ ներգրավելով, եւ յուրաքանչյուր կլաստերի կենտրոնում գտնվում է հենց տեխնոդպրոցը, շուրջը գործում են շարժական լաբորատորիաները։ Ստեփանակերտի դեպքում ամեն ինչ ստատիկ մի կետում էր, որտեղ մեծ բնակավայր է եւ պոտենցիալ շատ շահառուներով։ Մարտունու շրջանի դեպքում կլաստերի կենտրոնը Հաղորդի գյուղն էր, իսկ դրանից բացի եւս 5 համայնք ներառված էին ծրագրի մեջ, երբ որ տվյալ համայնքում, օրինակ Տիգրանը Մարտունի է, սա առաջին փուլի դասերին ինքը հաճախել է հենց Մարտունի քաղաքում։ Այո։ Եվ մասնագետներն են գնում բացահայտում փուլում, տվյալ համայնքում դասավանդման process-ը կազմակերպում եւ նաեւ մնացած միջոցառումները, միայն դասա-process-ով չեն սահմանափակվում։ Ժամանցից սկսած մինչեւ կամավորություն եւ համայնքային ծրագրերի իրականացում։ Երկրորդ փուլում արդեն փոխվում է այդ մոդելը, եւ եթե դարձյալ Տիգրանի օրինակով, երբ որ հաղթարեց առաջին փուլի միջելը շատ ավելի արագ, քան նախատեսված է,
արդեն սկսեց հաճախել հաղորդի։ Մունք տեխնո դպրոցի ավտոբուսը պտտվում էր Մարտունու շրջանի համայնքներում, տվյալ դեպքում Մարտունի, Բերթաշեն, Խնուշինակ և Մուշկապատ, և բոլոր համայնքներից շահառուներին բերում հաղորդի տեխնո դպրոց։ Իրենք այդ բլոկադայի ընթացքում, այդ դժվար պայմաններում մեզ Փարքասու հաջողվեց դասատապալում գրեթե չունենալ։ Եվ հենց այդ ժամանակահատվածում առաջին շրջանավարտները տվեցինք, ցավոք սրտի արգե երրորդ փուլը չկարողացանք իրագործել, որը շատ կարևոր է, բայց երրորդ փուլի արդյունքում մենք պետք է ունենանք, իդեմս մեր շրջանավարտների արդեն փորձով, մինիմալ փորձով մարդիկ, ովքեր աշխատում են շուկայում, կապ չունի սեփական ստարտափներում, outsourcing թիմերում, իրենց ձևավորած, թե ինչ-որ ընկերությունում ռիմոտ։ Տվյալ դեպքում, երբ որ դա չեղավ և հիմա, և մենք այդ ընթացքում իհարկե պիտի ապահովենք բոլոր տեխնիկական պայմանները, տարածք, համակարգիչ, մենթորինգ, աջակցություն մասնագիտական և այլն, բայց հիմա մենք ծրված են շահառուները ամբողջ Հայաստանի Հանրապետությունով, դա բավականին դժվար է իրականացնել, բայց այդ ուղղությամբ նույնպես հանջողություններ ունեցանք, Տիգրանի օրինակը և նման ուսանողները քիչ չեն հիմա, որ աշխատում են շուկայում իրենց սովորած մասնագիտությամբ և որոշ դեպքերում ոչ միայն։ Արդեն հոկտեմբերից Մունքը Հայաստանում սկսել է իր աշխատանքները, խոսենք նաև այսօրվա գործունեությունից, որտեղ են տեղակայված Մունքի տարածքները։ Բռնի տեղահանումից հետո մենք մի քանի փուլ ունեցանք և ևս երկու կարևոր փուլ մեր առջև է, Մունքի վերածնման և մեր ուսած կետին հասցնելու ճանապարհին։ Առաջինը և ամենակարևորը դա թիմի պահպանումն էր։ Այդ ընթացքում պատկերացրեք, համը մեկ ինչ-որտեղ բարեկամ ունի, ինչ-որտեղից հրավիրում են, և առաջի ռիսկը սա էր։ Այստեղ մեզ օգնեց Տաշիր բարեգործական հիմնադրամը, հաջողվեց պայմանավորվել, որպեսզի ամբողջ թիմին իրենց ընտանիքներով տեղավորեն Տաշիր քաղաքում, իրենց միջոցներով այդ թվում, և հաջորդ օրվանից տեղ հասնելուց մենք արդեն ժամանակավոր գրասենյակն ունեցանք, որտեղ սկսեցինք վերականգնման աշխատանքները։ Սա առաջի կետն էր, դա հոկտեմբերին էր, հենց տեղ հասանք, մի անգամից սկսվեց։ Հաջորդ փուլը գործնեության վերականգնումն էր, դրա համար հիմք հանդիսացավ տեխնիկան, որի մեծ մասը կարողացանք մեր հետ տարհանել, նաև ուսանողների աջակցությամբ, ինչ որ թողել էինք, դրա մեծ մասը լրացվեց գործընկերների, տարբեր անհատների միջոցով, ամեն մեկը ինչ որ բան բեր մեր սեղանից սկսած, համակարգչով 3D printer-ով դուրս եկած, ամբողջությամբ չենք համալրել, բայց հույս ունեմ մոտ ժամանակներս այլևս տեխնիկական խնդիր չենք ունենա։ Եվ հաջորդ կարևոր համագործակցությունը Հովնանյան հիմնադրամն էր, և Հովնանյան հիմնադրամը այստեղ շատ կարևոր առաքելություն վերցրեց իր վրա, Մունքի վերածնունդի այդ կրիտիկական շրջանում 3-4 ամսվա ընթացքում ամբողջությամբ իր վրա վերցնելով հիմնական ծախսերը 80%-ից ավելին, և դա մեզ համար հիմք հանդիսացավ, որպեսզի մենք կարողանանք արագ վերականգնել և մեծ ծավալներ վերցնել։ Այս պայդրությամբ Տաշիր քաղաքը, հարակից 5 համայնքները, գյուղական Վանաձոր քաղաքում արդեն գործում է ծրագիրը։ Սա 350-ից ավել շահառուններին մասնակցող և բավականին մեծ թվով արդեն դիմորդներ, ում ցավոք չենք կարող ընդունել, որովհետև պետք է թիմ մեծացնենք, ծավալ մեծացնենք։ Բացի դրանից այս ընթացքում մեզ հաջողվեց
մեկ շարժական լաբորատորիայի ջամահավաք գրեթե ավարտին հասնել կապանի համար եւ շուտով կհիմնադրվի process-ը առիթն օգտագործելով էլ պետք է ասեմ, որ մենք դեռ աշխատակիցների տեխնոառաքյալների մրցույթի փուլում ենք կապանի համար եւ եւս մեկ կամ երկու հոգի մեզ անհրաժեշտ են, մի խոսքով, եթե կան երիտասարդներ, ովքեր ուզում են միանալ առաքելությանը եւ գնալ կապանում ես կարեւոր գործը շարունակելու, հայտը դրված է մեր էջում, կարող են տեսնել եւ գրանցվել։ Եվ սպասում ենք դեռ առանց ճակերտներ բացելու, ուղղակի պետք է ասեմ, որ վարտենիսում այս աշունը ամենայն հավանականությամբ կունենանք եւս երկու լապ։ Լաբորատորիաների հիմնադրումից հետո իհարկե հաջորդ տարում արդեն տեխնոդպրոցի հիմնադրումն է։ Իսկ կան արդեն մասնագետներ, ովքեր Հայաստանից են եւ ներգրավել են Մունքի թիմ։ Մասնագետների առումով մենք շատ կոնկրետ մեխանիզմ ունենք։ Նախ ունենք տասնյակ մասնագետներ տարբեր ուղղությունների, ովքեր կամավոր ներգրավված են աշխատանքներում, սկսած բովանդակության ստեղծումից, մինչև ուսանողներին աջակցություն, ծրագրերի կազմում եւ այլն, բայց հիմնական աշխատող թիմի մասով մենք ունենք հիմնական դասավանդող թիմը տեխնոառաքյալների, ում պատասխանատվության տակ է միայն առաջին փուլը, բացահայտում փուլը։ Այս պահին մեր Արցախից եկած թիմն է, մեր ուսանողներից մի քանի հոգի արդեն թիմ ընդունեցինք եւ նրանք հիմա ապրում են Տաշիրում մեր հետ, միջազգային տանիքները այլ վայրերում։ Ես դեպքում երկուսն էլ դպրոցական են։ Մի հոգի ունենք ընդամենը, որ Հայաստանի Հանրապետությունից է, Տաշիրից, սա է ամբողջ պատկերը։ Եվ երկրորդ փուլի դեպքում, որը այստեղ չենք սկսել, բնականաբար առաջի փուլից ենք սկսել, մենք պարտադիր հրավիրում ենք ընկերություններից, ոչ թե որպես հիմնական աշխատող, այլ պարտադիր պայման է, որպեսզի մեր մոտ դասավանդողը լինի ինչ-որ մեծ ընկերությունում բավականին փորձառու աշխատող մարդ։ Շատ լավ։ Իսկ ներկա պահին քանի ուսանող ունեք արդեն։ Ստաբիլության խնդիր պիտի լուծենք։ Եվ ֆինանսական, եւ առհասարակ գործնեայության, եւ այս պահի դուրսությամբ ավելի սուղ է հենց ֆինանսականի հատվածը։ Մենք միշտ նույն սկզբունքով ենք ֆինանսավորվել, դրամահավաքներ, դրամաշնորներ, Արցախում նաեւ բավականի լուրջ պետական աջակցություն կար հատկապես ստաբիլություն պահպանելու առումով։ Այսօր ցավոք սրտի այդ ամենից ոչ մեկն էլ չկա։ Եվ մեր միակ լուծումը, միակ ելքը իրավիճակից, դա մեր ամսական պարբերական դրամահավաքն է, որը հույս ունեմ կարողանանք ակտիվացնել բավականաչափ այս ամսվա ընթացքում, որովհետև այս ամիս արդեն խնդիր ունենք։ Դուք միայն պատկերացրեք 20 հոգանոց թիմ, ենթակառուցվածք, դրա հետ կապված բոլոր ծախսերը, կոմունալ եւ ընթացիկ, տրանսպորտային լոգիստիկ ծախսերը եւ այլն, այս ամենը մեր վրա արժենում է ամսական մոտ 6 միլիոն դրամ։ Սա չհաշված կապանի զարգացումը, վարտենիսի զարգացումը, սա այլ բյուջե է արդեն։ Այս դեպքում նաեւ ով որ Մունքին ճանաչում է, վստահում է եւ ցանկանում է աջակցել, այս պահին մենք առաջերտին կարիք ունենք ֆինանսական ստաբիլություն ունենալու։ Եվ առհասարակ Մունքը կայացել է, ստեղծվել է եւ գործել է հազարավոր անհատների ներգրավման շնորհիվ, նույնիսկ չառանձնացնենք ներգրավման ծավալը եւ մեթոդը ֆինանսական աջակցությունից, բաժանորդագրություն նվիրատվությունից սկսած մինչև մասնագիտական ներգրավվածություն, բանալին հաջողության գրավականը, դա ուղղակի հազարավոր մարդկանց ներգրավումն է եւ այդ ներգրավման համար լավագույն պայմանները եւ միջավայրն ապահովելը արդեն մեր գործնական թիմի։ Տիգրան, ի՞նչ է ստացել Մունքից բացի տեխնոլոգիական գիտելիքներից, ի՞նչ է տվել քեզ Մունքը, եթե նայենք այլ տեսանկյունից։ Մունքը տվեց շփվելու, այսպես ասած, ավելի
շփվող եւ ավելի բաց լինելու հմտություններ, նաեւ մուքը հարթակ դարձավ ավելի մեծ ծանոթություններ ձեր գերելու համար ինձ եւ նմանատիպ մի շարք այլ 21-րդ դարում մեծ, այսպես ասած, կարևորագույն հմտություններ, որոնք միջ այժմ իմ կյանքում կարևոր դեր են խաղում։ Իսկ ինչ նպատակներ ունես հետագայի հետ կապված։ Դեռ ՏՏ ոլորտում ես անելիքներ ունեմ, հետագայի հետ կապված կմտածեմ այն ժամանակ, երբ հասկանամ, որ ՏՏ ոլորտում անելիքներս այդքան էլ շատ չեն եւ ավելի ուրիշ գործիք կարող եմ օգտագործել այլ նպատակների համար, հասնելու համար։ Աշոտ, այսօր ինչ կարող է տալ ՏՏ ոլորտի զարգացումը Հայաստանին։ Եթե կարճ ասեմ ամեն ինչ։ Եթե բարիզմոն իմաստով, ռազմական ուժ, լավ տնտեսություն, լրիվ այլ միջավայր, իսկ եթե փորձենք ավելի ընդհանրական հարցին պատասխանել, ուրեմն տեսեք, նախ ինչ տալ Հայաստանին հարցը մի այլ դիտանկյունից կուզեի մոտենալ ես հարցին, որովհետև խնդիր կա, ինչ է ուզում Հայաստանը, մարդիկ, ոլորտը, կառավարությունը, բիզնեսը եւ այլն։ Ինձ դուր չի գալիս պահանջարկը, ակնկալիքը ՏՏ ոլորտից, եւ սա շատ կարևոր կետ է։ Մենք պետք է վերասահմանենք պահանջարկը եւ ընկալումը ոլորտի։ Ծնողները պատկերացնում են, որ ոլորտը շատ փող կտա իրենց երեխաներին ընդամենը։ Լավ է, իհարկե, եւ պետք է տա, բայց ընդամենը դա պետության, ավելի ճիշտ կառավարության բազմաթիվ օղակներով ցավոք սրտի միայն լավ հարկատու են դիտարկում։ Եվ այսպես շարունակ։ Մեր պատկերացումները լրիվ այլ են։ Սա գործիք է, որը կարելի է կիրառել ամենուր։ Եվ հարցի պատասխանը ինչ կարող է տալ, պետք է սկսվի ինչ ենք մենք ուզում, ուր ենք մենք գնում։ Ցանկացած ոլորտ, ցանկացած ուղություն, որը պետք է ծառայի կամ ճանապարհ է մեր նպատակներին հասնելու համար, այդտեղ տեխնոոլորտի արկայությունը եւ ներգրավվածությունը արդեն պարտադիր պայման է։ Իմ տեսանկյունից, սուտ անձնական տեսանկյունից, տեխնոլոգիական ոլորտը նույնիսկ որպես առանձին ոլորտ կամ գործիք, ես չէի դիտարկի։ Սա ոլորտ է եւ ներգրավված մասնագետները մարդիկ են, ովքեր իրենց գիտելիքը եւ ոլորտի պոտենցիալը պետք է օգտագործեն այլ ոլորտներում խնդիրներ լուծելու համար։ Հետաքրքիր է։ Ցանկացած ոլորտում սկսեք պաշտպանությունից, պետականաշինությամբ, համայնքային զարգացմամբ, ցանկացած ոլորտում։ Շնորհակալ եմ շատ այս գործունեության համար ես ինքս, որովհետեւ ճիշտ եք նշում, այսօր այդ գիտելիքները պետք է յուրաքանչյուր ոլորտի մասնագետ կիրառի եւ պետք է տեղեկացված լինի այդ ոլորտների մասին։ Հուսով եմ, որ ձեր սկսածը կընդլայնվի եւ կլինի հենց ձեր ցանկացած պահանջարկը, որը որ կստեղծի ավելի որակյալ մասնագետներ, ավելի կայացած մարդիկ, ովքեր որ մեր հայրենիքի հենց ամրացմանը կծառայեն։ Շնորհակալ եմ շատ այսօրվա զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, փոքրիկ տեղեկատվություն։ Կառավարությունը 9 ամիս եւս կշարունակի աջակցել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայրենակիցներին,
Կեցության եւ այլ ծախսերը հոգալու նպատակով ընտանիքի յուրաքանչյուր անդամին վճարելով ամսական 40 + 10,000 դրամ։ Եթե մինչ այդ դուք արդեն իսկ օգտվում եք աջակցության այս ծրագրից, ապա 2024 թվականի ապրիլից դեկտեմբեր ամիսը ներառյալ կշարունակեք ստանալ ամսական աջակցությունը։ Ընդ որում 40 + 10,000-ական դրամ աջակցություն կստանան նաև ձեր ընտանիքում նոր ծնվող երեխաները։ Ծրագիրը կիրականացվի մինչև տարեվերջ, որից հետո կվերանայվեն ծրագրի պայմանները, սահմանելով իրավիճակից բխող առաջնահերթություններ։ 40 + 10,000 դրամ ծրագիրն այս պահին նույն ձևաչափով շարունակելը նպատակ ունի օգնել ընտանիքներին հոգալու իրենց կեցության ծախսերը, միաժամանակ ստեղծելով հնարավորություն, որ վերջիններս ձեռք բերեն աշխատանք և ունենան կայուն հեռանկար Հայաստանում։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք։